Այսինքն յուրաքանչյուր 4-րդ զույգը անպտուղ է։ Եվ այսօր շատ-շատ են նաև իդիոպաթիկ, այդպես ասված, անպտկությունները, այսինքն որոնց պատճառը չի հայտնաբերվում, որ չեմ տա որևէ բժշկի բուժել հոմոսեքսուալիզմը, դա ի ծնե մի հիվանդություն, չասենք, այդ մարդկանց օրիենտացիան այդպեսին, նրանք այդպես են ծնվել, Աստված ոնց որ նրանց ստեղծել է այդպեսին, որ պիտի նույն սեռի ներկայացուցիչ չի այդ հարաբերություն ունենա։ Տրադիցիոն Իրանում լեզվիները ավելի շատ են, քան թե մեր մոտ Հայաստանում, բայց մեծ տոկոս չեն կազմում և նրանք հիմնականում բժշկի չեն դիմում։ Ես աշխատում եմ գինեկոլոգների հետ և այդպիսի ամիս չկա, որ մեր գինեկոլոգները մի քանի կուսաթաղանթի վերականգնում չանեն, հիմենոպլաստիկա այդպես ասած, և դրա համար եմ ասում, որ գալիս են պլաստիկային անում և ընտանիքը արդեն հիմնվում է կեղծիքի վրա։